Բարև ձեզ, Ցայքերուստան ընկերության ուղիղ եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարցություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում Շիրակի մարզն ունի նոր մարզպետ։ Արդյոք սա ենթադրում է նոր ձեռագիր եւ աշխատելաոչ։ Հարցերի պատասխանն այսօր մեր տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, եւ այսպես այսօր տաղավարում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, պարոն մարզպետ, որ ընդունել եք մեր հրավերն ու այսօր մեր տաղավարում եք։ Նոր պաշտոն, բայց մեկ մարդու համար, ով մարզի խնդիրներին պետք է որ լավատեղյակ լինի, պատահական չէ, որովհետեւ դուք վարչության ղեկավար եք եղել, ղեկավարի տեղակալ եք եղել վարչության, եւ թվում է, թե Շիրակի մարզպետարանի իսկապես հնաբնակներից մեկն եք։ Ինչպես եք զգում ձեզ նոր պաշտոնում ու արդյոք այն հանգամանքը, որ նախկինում եղել եք այդ կառույցում, ձեզ կաշկանդում է, թե ընդհակառակը գործելավոչի ավելի ազատ գործելու եւ հմուտ գործելու նախադրյալներ է ստեղծում։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ ասեմ, որ պաշտոնը նշանակել է, դուք գիտեք, որ կապված է եղել երկու կուսակցությունների քաղաքական համաձայնության հետ կապված, եւ անցնեմ մյուս հարցին։ Արդյոք կաշկանդում է, թե ինձ ավելի մեծ հնարավորություն է տալիս։ Կարող եմ ասել, որ ավելի շատ մեծ հնարավորություն է տալիս, քան կաշկանդում է, որովհետև ինձ որպես անձի դուք շատ լավ ճանաչում եք, ես լինելով վարչության պետի տեղակալ, առաջադրվեցի քաղաքապետի թեկնածու այն ժամանակ, գործող մարզպետը կոմ չէր իմ առաջադրման, սակայն ես ինքնուրույն անձ էի, կուսակցական եմ, միշտ պահել եմ իմ ինքնուրույնությունը, եղել եմ ճիշտ ղեկավար, եղել եմ պարտաճանաչ նաև ենթակա, այսօր էլ շատ աշխատում եմ, որ լինեմ ճիշտ ղեկավար նորից։ Կաշկանդվածություն որևէ մեկ ձևով չեմ զգում, իմ աշխատանքային ընկերներն են։ Կաշկանդվածություն պետք է զգան մարդիկ, ովքեր որ պետք է հասկանան, որ ես բոլոր գործառույթները գիտեմ, եւ այդ գործառույթները համահունչ չեն այն մոտեցումներին, որով ես պետք է հետագայում առաջնորդեմ։ Ես ինքս ուրախ եմ, որ նաև այսօր ղեկավարում եմ մարզը, իհարկե իր բազում խնդիրներով, բայց նաև մտածում եմ, որ լավ տեղերը կայանալու համար շատ դժվար է, պետք է դրանից շատ ավելի լավ անես, իսկ մեր մարզը բազում խնդիրներ ունի, մեր ժողովուրդը շատ լավ ժողովուրդ է, ես գիտեմ, որ որոշակի տեղաշարժի դեպքում հաստատ գովելու են, հաստատ կանգնելու են իմ թիկունքիս, եւ ասելու են, որ ունենք լավ մարզպետ։ Ես հարցում վստահ եմ, որ որոշակի տեղաշարժի դեպքում եղած իրավիճակից հաստատ հաջողություն մենք կունենանք։ Պարոն մարզպետ, նախկին գործընկերների, այսօր արդեն ենթակաների հետ փոխհարաբերությունները ո՞նց են դասավորվում։ Այսինքն առողջ պայմաններում, թե այդ ամենը որոշակի խնդիրներ, որոնք միգուցե կուտակված են եղել, այսօր ջրի երես են դուրս եկել։ Չէ, ինքս կոնֆլիկտային անձնավորություն չեմ, միանշանակ ասեմ, նաև օրենսդրությունը հարգող մարդ, անձ, որը գտնում է, որ օրենսդրությամբ պետք է մեր երկիրը կերտենք եւ բոլորս պետք է հարգենք այդ օրենքները, ամեն մեկ մարդ իրավունք չունի նշանակվելով պաշտոնի իր օրենքները գրի եւ իր օրենքներով առաջնորդվի, կան գրված օրենքներ, կան ընդունված օրենքներ, մարզպետարանում իրականացվում է քաղաքացիական ծառայության, ուրեմն ծառայությունը իրականացվում, որտեղ որ յուրաքանչյուր աշխատող ունի իր պաշտոնի ազնագիրը, որտեղ ֆիքսված է նրա եւ իրավունքները եւ պարտականությունները, իրենք խնդիր կունենան այն դեպքում, եթե չկատարեն իրենց պարտականությունները։ Հաստատ իմ կողմից բացարձակ չի լինի իրենց իրավունքների նկատմամբ ոտնահարություն, բայց եթե իրենք իրենց պարտականությունները չկատարեցին, հաստատ միանշանակ վստահ եղեք, որ իրենք չեն աշխատելու իրենց պաշտոններում, այդ միանշանակ։ Այսինքն նույնիսկ հին մտերիմ հարաբերությունները օգնության չեն հասնել այս դեպքում։ Ես մտածում եմ, որ հին մտերիմ լավ ընկերները պետք է փորձեն իրենք ավելի լավ աշխատել, ի տարբերություն ովքեր որ ինձ չեն ճանաչում, եթե ուզում են, որ մարզպետը իր բոլոր ձեռնարներում հաջողի, առաջի գծում պետք է լինեն այդ հին մտերիմ լավ ընկերները։ Իսկ եթե իրենք փորձեն այդ առաջի գծում չլինել, հաստատ ընդհանրապես ոչ մի գծում չեն լինի, չեն աշխատի այդ կառույցում։ Բարի, տարածքային կառավարման ղեկավարի, այսինքն մարզպետի պաշտոնը ենթադրում է նաև քաղաքական հենք, ինչպես պարզ դարձավ քաղաքական փոխհամաձայնության արդյունքում դուք նշանակվեցիք մարզպետ, սա արդյոք ենթադրում է, որ ձեր քաղաքական հայացքները կարող են որոշակի ազդեցություն ունենալ գործելավոչին։
վրա, եւ դրական առումով եւ բացասական։ Դրական միգուցե որ կուսակցության գաղափարախոսություն առաջ կտանեք, եւ բացասական, որ այլ կուսակիցներ, որոնց հայացքները տարբեր են քաղաքական ասպարեզում, կհայտնվեն ձեր սև ցուցակում։ Ներկասեմ, դուք գիտեք, որ արդեն ես որոշակի գործընթացներ արդեն սկսել եմ, ուրեմն հանդիպել եմ մեր իմ ենթակա կազմակերպության ղեկավարների հետ եւ հայտարարել եմ, որ միանշանակ ինձ համար նշանակություն չունի նրանց կուսակցական պատկանելությունը։ Նրանք պետք է աշխատեն այն շրջանակների մեջ, ինչ որ սահմանված է, ինչ որ տալիս է օրենքը իրենց, իրավունքներ։ Եթե փորձեն, անկախ ամեն ինչից, տակ լինի դաշնակցական, տակ լինի հանրապետական, օրինաս երկիր թալ կուսակցության անդամ, եթե փորձեն շեղվել օրենսդրությունից, հաստատ իրենք խնդիրներ կունենան։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ կաշխատեն օրենսդրության շրջանակներում, հաստատ որևէ խնդիր չեն ունենալու։ Ինչ վերաբերում է այդ դեպքում կուսակցությունը, դաշնակցությունը, ինչ անելու տնտրություններ կա հետագայում։ Իմ կարծիքով այս մոտեցումը հնարավորություն կտա կուսակցությանը լուրջ քվեներ հավաքելու, որովհետև եթե մենք օրենսդրությունը հարգենք, չխախտենք օրենքը, ես վստահ եմ, որ մեր համակարգացիներ եւ իհարկե ինչ որտեղ գործառույթներում մեր իրականության մեջ փոփոխություն տեսնեն, հաստատ վստահ եմ, որ կուսակցությունը լուրջ քվեներ կտանի թե քաղաքի տեղական հիմնակառավարման ընտրություններին, թե ազգային ժողովի ընտրություններին։ Ձեր ասածից կարելի է ենթադրել, որ դուք հորդորում եք, որ թափանցիկ աշխատելավոճը կարող է միայն նախադրյալ հանդիսանալ, որպեսզի հետագայում քաղաքական որոշակի դիվիդենդներ ունենաք, այլ ոչ, այլ երևույթներ, որոնք կուսակցական պատկանելիությամբ մարդիկ կարող են ունենալ եւ որոնցով կարող է դուք կաշկանդված լինեք։ Ես միշտ մտածել եմ, որ կարելի ունենալ հզոր պետություն, կարելի ունենալ հզոր մարս, երբ որ կա հզոր քաղաքացի, կա արժանապատիվ քաղաքացի։ Ես միշտ դեմ եմ եղել մարդու իրավունքների ոտնահարմանը, այսօր էլ եմ դեմ իրականում, եւ ուզում եմ, որ յուրաքանչյուր անձ ինքը ընտրի իր ճանապարհը։ Ըմբոստ ժողովուրդը միշտ լավին հասել է, ընկճված, խեղճ մարդը որևէ բանի չի կարող հասնել, եւ ես գտնում եմ, որ մարզում պետք է վերականգնենք այդ իրավիճակը, որ ամեն մեկ եկողը չստիպի ինչ-որ մեկին դառնալ այս կուսակցության անդամ կամ այլ կուսակցության։ Դրանից մեր մարզի համար դա ապահովագրած է այն առումով, որ ինչքան էլ ի պաշտոն է նշեմ, որ մարզում այսպիսի կուսակցություն, այս ինչքան վարկանիշ ունի այս կուսակցությունը, այսքան ընտրություններում մարզի բնակչությունը իր պատասխանը տալիս է, ու թերևս ամենաամբոստ մարզերից մեկն ենք, համաձայն չեք։ Ես իհարկե համաձայն չեմ, որովհետև ընտրություններում կեցված տեսակետներ ներկայացնել կամ քվեներ տալը, հիմա տեսեք, մենք ասում ենք ընդդիմադիր, ինչ որ միտեղ էլ ասում են ընդդիմադիր, մարզենք ընդդիմադիր, բայց երբ որ մենք վերցնում ենք, նայում ենք, ուրեմն 98 թվական, չգիտեմ 2003 թվական, 2005 թվական տարբեր ժամանակահատվածներում մենք ունեցել ենք ընտրություններ, եւ եթե մենք ուշադիր վերցնենք, նայենք, մեր մարզը ոչ որ թե իշխանությունը շատ ավելի ցայն է տվել, քան մեկ ուրիշ մարզեր։ Այստեղ երևի ուրիշ մի խնդիր կա, որ մենք պետք է անկախավորությունը, որ մեր ունեցած տվյալներն ու ձեր ասածը չի համապատասխանում։ Չէ, եթե դուք այսօր ասում եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին ընտրությունը մեր մոտ ավելի քիչ է հավաքել, քան ուրիշտեղ, մենք վերջին համապատասխան երկու ընտրությունների համար, ես ասում եմ, դե եկեք մենք եթե խոսում ենք ընդհանրապես մարզի ժողովրդի մասին, այո, այդպես եթե մենք վերցնում ենք վերջի երկու տարին, բայց առաջի 15 տարին ինչի չենք վերցնում, COVID-ը ասած։ Ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ ինչ որ բան իրատեղում չի։ Այսօր եւ պետական բյուջեից եւ տարբեր ծրագրերից մեր մարզում շատ ավելի աշխատանքներ են կատարվում, քան որևէ մեկ այլ ուրիշ մարզում։ Բայց ցավոք ցրտ այսօր մեր ժողովուրդը ինչ որ միտեղ չի ընդունում։ Ես չգիտեմ, պատճառներից մեկը երևի ոչ ճիշտ ժամանակին եւ տեղին ներկայացնելն է, թե ու միջոցով ինչու, որովհետեւ այսօր եւ դժգոհ են կատարված աշխատանքների համար եւ չկատարածի համար։ Ես մտածում եմ, որ պետական պաշտոնյան պետք է իրականում լինի այն մարդը, կարողանա ճիշտ ներկայացնի, որպեսզի մեր ժողովուրդը հասկանա, որ իրոք այսօր պետական հոգացություն կա դեպի մարզը։ Մենք փորձում ենք ասել, վայ, էսի չեղավ, ինչ չեղավ։ Տեսեք, մի օրինակ բերեմ, մենք այսօր ունենք մի նախաձեռնություն, որտեղ որ ուզում ենք Գյումրին առանց տնակների։ Խոսքը վերաբերվում է ոչ թե երկրաշարժի ծանոթևաների, այլ ընդհանրապես անոթևաններ, որոնք հայտնվել են տարբեր պատճառներով այսօր տնակներում, մենք փորձում ենք տարբեր ծրագրերով
բարերարների միջոցով այդ տնակներից է ժողովրդին դուրս հանել։ Բայց միշտ մոռանում ենք, որ բավական լուրջ աշխատանք կատարվել է նաև երկրաշարժի հետևանքով անօթևան մնացածների խնդիրը կարգավորելու։ Բայց չենք մոռանում, որ հազարավոր էլի անօթևաններ ունենք։ Այո, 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 նույն անօթևանները հիմա նաձեր չեն։ Տարբեր նշանների վրա է։ Չէ, հիմա տեսեք, խնդիրն ինչու՞ է, ինչի՞ էս օրինակը բերեցի, ես չեմ ուզում նսեմացնելով նա բարձրացնել սա, սրանք դիզուգայր իրար հետ գնան։ Պարոն Սիմոնյան, արդյոք համաձայն չեք այն մտքի հետ, որ ունենալով այն իրականությունը, ինչ կա Գյումրիում ու Շիրակի մարզում, եթե ղեկավարը իր հայացքներով պետականամետ է, ապա վտանգում է իր վարկանիշը։ Ոչ, ես միշտ մտածել եմ, որ եթե ուշադիր դուք հետևեք, երբ որ պետական ծրագրեր են իրականացվել, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, ես քաղաքական մարդ եմ եւ մասնակցել եմ դրանց, ամեն մի ուրեմն փոխանակ ներկայացրել, որ դա պետական միջոցներով է իրականացում, դա պետական բյուջեի հաշվին է իրականացում, այդ ճրատարի, չգիտեմ, փողոցի լուսավորության խնդիրը, ամեն մեկ առաջադրվող փորձում է պետական հնարավորությունները ելնելով իր կարգավիճակից ինչ կուսակցության ներկայացուցիչ։ Դե բարձր, հիմա ցանկացած պետական բյուջեից հատկացված մեկ լումա յուրամ քանչյուր մարդի վրա վերագրում։ Վերագրում են արդյունքում ես մեկը հայոյում է նրան, որ իսկ լավ չես արել, կորչում ես ամբենի մեջ, կորչում է իրականում այն աշխատանքը, որ իրոք իմ, ձեր, մյուսի միջոցներն են։ Պետական բյուջե ասելով մենք միշտ մտածում ենք, որ ինչ որ տարբեր պետության դա իմ եւ ձեր հարկեր են առաջին հերթին։ Այո, եւ մենք ինչ որ տեղ նաեւ դուք եւ ես պետք է փորձենք իրականում ներկայացնել, որ գիտեք ինչ կա, այստեղ արդյունավետ է մեր գումարները ծախսվել, այստեղ արդյունավետ չի ծախսվել։ Հենց խոսքը դրա մեջ է, որ մենք լռում ենք, երբ որ խոսում են, թե այսի ես եմ արել, մենք բոլորս լռում ենք, ու չենք ասում, գիտես ինչ եղբայր, ոչ, դու չես արել, դա իմ հարկն է, մյուսի հարկն է, դա պետական միջոցներով է։ Այն մարդը, եթե ինքնուրույն իր գրպանից քանի կկատարի այդ աշխատանքները, ես ուրախ կլնեմ, որ ինքն էլ հրապարակի, որ ինքն։ Հենց շատ ծրագրեր պետական, որ իրականացվել են մեր մարզում, այս պրոցեսների մեջ կորցրել են իրենց նշանակությունը։ Ես գտնում եմ, որ մենք իրոք պետական թեկուզ մեկ լումա, որ ծախսվում է, մենք պետք է ժողովրդին ճիշտ ներկայացնենք, իշքանով ժողովրդը կգնահատի դատարական, իշքանով կգնահատի բացական, դա կլինի ժողովրդի գնահատականը կոնե։ Իսկ այստեղ կորչում է ամբողջը։ Լավ, ինչին է ուղված այն հանգամանքը, որ ձեր աշխատանքային հենց առաջին ամսվա սկզում ակտիվ այցելություններ, հանդիպումներ մարզի բոլոր համայնքի ղեկավարների հետ, արդյոք սա ենթադրում է ձեր այն ասածը, որ կուսակցությունից կուսակցություն փոփոխություն կտեսնենք, ու եթե նախկինում հանրապետական կուսակցության անդամագրված համայնքի ղեկավարները շատ էին, այժմ նժարգ թեքվի դեպի հույդա։ Համաձայն չեմ դրա հետ։ Որ շատ էին համաձայն չեք հանրապետականներից։ Չէ, որ նժարը կփոխվի, դրա կամ փաստեր, իհարկե, այսօր հիմնական մասը մեր համայնքների ղեկավարների կրթական ոլորտի տնօրենների կուսակցական պատկանելությունը հիմնականում հանրապետական կուսակցությանն է, անդամներն, չգիտեմ, չեմ էլ ուզում խորանալ դրա մեջ։ Չէ, ես կարող եմ ասել։ Հա, պարզապես հանրապետական մարզային խորհրդի նախագահ ինքնակրթության վարչության ղեկավարն է։ Ես հիմա ես չեմ մտածում, որ մարզպետի արկայության դեպքում որևէ մեկ վարչության պետ ի վիճակի կլինի ինչ որ խնդիրներ կարգավորելու, ես միանշանակ բոլորին հայտարարում եմ, նաև ձեզ եմ հայտարարում, կլինի դա կրթության վարչություն, կլինի դա ֆինանսական վարչություն, ներքին կոնֆլիկտ կա արդեն, ներքին չի կարող մարզպետի հետ որևէ մեկ վարչության պետ կոնֆլիկտ ունենա։ Իսկ արդյոք դրան է ուղված, որ ասում են խոսակցություններ կա կրթության վարչությունը տարանջատվելու է մարզի պատկանելուց քաղաքապատկանը լինելու, սա ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, չի կարող կրթության վարչությունը այդ ասեկոսները տարածում են մոռանալով հանդես, համեմատում են ոչ թե Երևանի հետ, մոռանում են, որ Երևանը մարզի կարգավիճակ ունի, ընդամենը մեր քաղաքի ղեկավարի ընտրությունները, որ պետք է լինի համամասնական, տրամաբանում են որոշներ իրենց պատկերացումներով, մտածում են, թե բացվում է, չէ՞, որ վարչական միավորումների փոփոխություններ ենթադրում են։ Դա ուրիշ վարչական միավորումներ, դերևս դրանք ոչ մեկը չգիտի, դրանք կլինեն շրջաների տեսքով, ինչ տեսքով կլինեն, դրանք հարցիլը դերևս ես չեմ էլ ուզում դրանց անդրադառնալ, որովհետև մենք մոտ ապագայում շատ ավելի ուրիշ խնդիրներ ունենք, ինչ վերաբերվում է, ասենք, այս վարչությունը այստեղ տեղակայվելու մյուս տեղը, ես որպես մարզպետ հայտարարում եմ, մարզպետարանի բնականոն կողմնությունը եւ արդյունավետ գործունեությունը կազմակերպելու համար
եթե իմ ուսումնասիրության արդյունքներում կպարզվի, որ այս վարչության տեղակայումը այստեղ կլինի ավելի արդյունավետ, միությունը այնտեղ ավելի արդյունավետ, հաստատ ես կգնամ դրան, բայց դեռևս ես որևէ խնդիրներ հիմա այս ներկապահին չեմ տեսնում, ինչ վերաբերվում է իմ այցելություններին և իմ խորհրդակցություններին, ես հնարավորություն եմ տալիս, ներկայացնում եմ առաջերտին այն մոտեցումները, ինչպես ես պատկերացնում եմ, որ իրենք պետք է աշխատեն, և ակնկալում եմ, որ եթե հանկարծ այդ խնդիրները իրենք չլուծեն, իրենք կունենան ավելի լուրջ խնդիրներ։ Այո, բայց դա կապված ներողություն, բայց դա կապված չի լինի ընդհանրապես կուսակցական պատկանելության հետ, հարց միանշանակ կապված չի լինի, ես ուզում եմ, որ դա դուք ֆիքսեք, հենց պաշտոնապես հայտարարեմ, պատասխանատվության կենթարկվի նաև դաշնակցական համակարգի, միանշանակապ չունի, դա անկուսակցական կլինի, հանրապետական թե դաշնակցական, եթե դպրոցի տնօրենը ճիշտ կրթություն չկազմակերպեց, ինքը չի մնալու իր տեղ, և ավելացնեմ, որ ոչ միայն այցելություններ, ես նաև մարզպետարանի վարչության կրտսեր աշխատողներից մինչև վարչության պետի հետ հանդիպում եմ ունենում, քննարկում եմ իրենց գործառույթները, հասկանում եմ, թե եթե կա ինչ-որ փոփոխություններ, անհրաժեշտություն իրենց պաշտոնի անձնագրերում անպայման դա պետք է կատարվի, հանդիպել եմ նաև առողջապահության, ուրեմն տնօրեններին, հանձնարարականների իջեցրել եմ, կարող եմ ասել որոշ դեպքերում նաև արդեն նկատողություն ստացել են որոշ տնօրեններ իմ կողմից, դուք մեր սայտի մեջ իհարկե որոշումները հրապարակում են, դուք կարող եք ամբողջին հետևել։ Մենք հետամուտ կլինենք։ Այո, խոսքը վերաբերում է նրան, որ ես մտածում եմ, որ մինչև այլ կառույցներից պահանջել մեր ազգապնակչությանը որակյալ ճիշտ բարեխիղճ ծառայություն մատուցել, այդ մարզպետը առաջինը պարտավոր է իր ենթակայությամբ տակ գտնվող կազմակերպություններում ապահովել բարձր որակի մատուցվող ծառայություն։ Այսօր կաղնիք չի, որ մեր ազգապնակչությունը խնդիր ունի առողջապահության հետ կապված, կաղնիք չի, որ ունի նաև այդ ծնողները, այսօր դուք չեք կարող ինձ հակառակ ապացուցել, որ այսօր մեր ծնողները կրթական որակի հիացած են, կամ ասենք առողջապահության կողմից մատուցված ծառայություններով հիացած են, մենք այսօր լուրջ խնդիրներ ունենք, փաստորեն մտավախություն ունեմ, որ այն էլեմենտար նաև օպերացիաները կարող է, վիրահատությունները բաղամ այսօր կարող է այսօր հայտնվի Երևանում, ես իմ խորհրդակցությունների ընթացքում բացատրել եմ, տվել եմ ժամանակ, շատ կար ժամանակ, մեկ ամիս ժամանակ, այն թերությունները, որոնք գոյություն են ունեցել, որ մենք առօրյա հանդիպում ենք, վերջում ենք ապրում ենք այս մարզումս, ազգապնակչության հետ հանդիպում ենք, շփվում ենք մեր ընտանիքների մեջ, չեմ ուզում ուրիշ տեղերի տեղեկատվությունը այսօր բանում, նույն մենք սպասարվում ենք այդ ծառայության։ Այսինքն խնդիրներ, որոնց հետ դուք եք անմիջականորեն նաև բախվել։ Իհարկե, եւ գտնում եմ, որ ժամանակ պետք է տրվի, այլ մոտեցում է, ես տվել եմ ժամանակ մեկ ամիս, դուք վստահ կարող եք հետևել, ես հորդորում եմ մեր ազգապնակչությանը այս կառույցներում, եթե իրենք կնկատեն շեղումներ, չարաշահումներ, ես պատրաստ եմ այդ քաղաքացիներին ընդունելու, և հաստատ միանշանակ վստահ եղեք, անկախ ամեն ինչից, ովքեր են այդ խախտումները կատարողները, շատ արագ կստանան իրենց համապատասխան պատիժը։ Պարոն մարզպետ, այսօրվա մարզպետարանի կազմը ինչքանով է պրոֆեսիոնալ, ինչքանով արհեստավարժ մասնագետներ կան, ու որ բաժիններում կամ որ ոլորտներում է, որ կաղում ենք։ Ես այսօր թույլ տվեք այդ հարցին կաղելու առումով չանդրադառնամ, բայց որ… Դեր ամբողջական ծանոթ չեք, հա՞։ Ես ամեն ինչին ծանոթ եմ, այն միշտ ինձ թվում էր, մինչև ներող կլնեք, մի քիչ խոսքը փոխեմ, կնամ այլ տաշտ, հետո կամ, երբ որ պետք է նշանակվեի մարզպետ, բնական էր, արդեն իմ համաձայնությունը տվել է, ինձ միշտ թվում էր, թե ինձ ես այդ ժամանակը, ամեն ինչ գիտեմ, էլի ժամանակի խնդիր չեմ ունենա, ամեն ինչ ինձ համար պարզ է, 16 տարի այդ կառույցում եմ, այն փոքրից մինչև մեծը ճանաչում եմ իրենց հնարավորություններով, գործառույթները, բայց երբ որ նշանակվեցի մարզվետ և սկսեցի այդ խնդիրներին առաջնել արդեն որպես ղեկավարի, որպես պատասխան տվող անձի, որ վաղը մյուսօր ես եմ պատասխան տալու դրա համար մեր ազգապնակչությանը, ես հասկացա, որ ինձ համար մի բան, որ չի բավարարում, այդ ժամանակն է, շատ քիչ է ժամանակը, ունենք լավ մասնագետներ, միանշանակ, ունենք լավ մասնագետներ, իհարկե ես և կան աշխատակիցներ,
չեմ ասում, որ բարձր պրոֆեսիոնալիզմով ունեն, բարձր պրոֆեսիոնալիզմ ունեն, մասնագիտական լուրջ գիտելիքներ, բայց նրանք էլ են պաշտոններ են վարում, որ լուրջ, ասենք, ազդեցություն չեն կարող ունենալ այդ գործառույթների վրա։ Ես ընդհանուր առմամբ, որպես այդպիսին կառույց, ես հավանում եմ իրականում, եթե ցանկություն ունենան։ Իրականում լավ է, որ ձեր գնահատականը այդպիսին է։ Այո, եւ գտնում եմ, որ լուրջ խնդիրներ կարելի է այդ կառույցի հետ, իհարկե խիստ դնելով, պահանջելով, կարելի է այդ կառույցի միջոցով իրականացնել։ Պարոն Սիմոնյան, շատերը կենտրոնացան այն հանգամանքի շուրջ, որ առաջին ձեր հանդիպման ընթացքում, առաջին ձեր հանդիպումը, երբ եղավ լրագրողների հետ, ձեր նշանակումից հետո խոսք գնաց, որ պաշտոններից ազատումներ չեն լինելու եւ այլն։ Այնուհետեւ մի երկու պաշտոնում փոփոխություն եղավ, մասնավորապես կապված մարզպետի օգնականների հետ, որը իր հետ բերեց հետագա ալիքների բարձրացում։ Մասնավորապես ձեր ու շատ լրագրողների ջրերը մի առով չեն խոսում, ինչի՞ց է։ Դե էդի լավ է, որ մի առով չհոսեն, իրանք միշտ պետք է քննադատեն, ես էլ միշտ զգաստ կլնեմ այդ մասով, էդ լավ է։ Ինչ վերաբերում է իրականում, երբ իմ առաջի հարցազրույցը ես տվեցի, ես ասացի, որ որևէ մեկը, ով պաշտպանված է օրենքով, խնդիր չի ունենալու։ Բայց մի մոռացեք նաև, որ մարզպետն է օրենքով պաշտպանված, մարզպետն էլ բացի պարտականություններից նաև որոշակի իրավունքներ ունի։ Ես մեր լրագրողներին ասեցի, գիտեք ինչ, դուք միշտ պահանջում եք, որ առաջի իշխանությունը, երկրորդ, երրորդ իշխանությունը իրենց պարտականությունները կատարեն, եւ քննադատում եք, իհարկե, եւ նաեւ կողմ եմ, որ եթե չի կատարվում այդ պարտականությունները քննադատվի, բայց ինչու, չգիտեմ ինչու, չորրորդ իշխանությունը օժտված է միայն իրավունքներով, որևէ պարտականություն չունի, որևէ բան չունի, իսկ բան չկա աշխարհի վրա, չեն լինելու։ Ես հորդորել եմ, իրականում այդ երկու պաշտոն, չորսը պաշտոն կա մարզպետարանում, որ մարզպետի նշանակման հետ իրենք համարվում են ազատված աշխատանքից, դրանք մարզպետի երկու օգնականի եւ երկու խորհրդականների պաշտոններն են։ Ինչ վերաբերում է իհարկե այդ պաշտոններին, ես աշխատանքից չեմ ազատել, այդ պաշտոնները զբաղեցնող անձիկ իրենց դիմումով են գնացել, իհարկե կար խոսակցություն, որ օգնական, մեր օգնականներից մեկին ես հանդիպում եմ ունեցել, երիտասարդ կադր է, առաջարկել եմ այլ աշխատանք, եւ չգիտեմ ինչու միշտ մտածել եմ, որ մարզպետը ունի մամուլի գծով խորհրդականներ կամ օգնականներ, պիսի բանկություն չունի։ Ես ընտրել եմ երիտասարդ օգնականների, որովհետեւ են գործառույթները, որ ես պատկերացնում եմ իմ կողմից պետք է վերահսկվի։ Ես իմ խոսքից սկսումն էլ ասեցի, որ դրանք կրթական ոլորտն է, առողջապահական ոլորտն է, իսկ դրանք տեղակայված են մարզի տարբեր տարածաշրջաններում, եւ այնտեղ վերահսկողություն իրականացնելու, իրական պատկերին տեղյակ լինելու համար միշտ մտածել եմ, որ պետք է լինեն տղամարդիկ, երիտասարդներ, որ կարողանան սեռային խտրականությունը։ Չէ, չէ ասի, այսօր ինձ ճիշտ հասկացեք, դա դաշնակցության շահերի չի բխում, առանց այն է մեր մարզում կին ներկայացուցիչները քիչ են, չէ՞։ Չէ, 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 ինչի, մենք դե գոնե ղեկավար պաշտոններ, չգիտեմ, գոնե գոնե լրատվամիջոցներին այդ առումով հայտնի չէ։ Մի գոնե մի բան հաստատ վստահ եղեք, որ միշտ կինը մեծարվել է, երբ որ կա հզոր ուժեղ տղամարդ։ Ես չեմ հակադարձում, բայց խտրականություն դնել պետք չէ։ Ոչ, ուղղակի այդ գործառույթների հետ կապված, նաև կապված դրա հետ իմ մոտեցումն է եղել, առանձնապես ազնվորված որևէ մեկի նկատմամբ որևէ խնդիր չեմ ունեցել, հիմա էլ չունեմ, հաստատ վստահ եղեք, եւ որ ցանկացած անգործ քաղաքացու խնդիր նաև իմ խնդիրն է, այդպես չի, որ այսօր, ասենք, մեկ լրագրող կամ մեկ օգնական աշխատանք չունենալով ես չպետք է մտածեմ նրանց մասին, կամ նրանց մասին ավելի շատ պետք է մտածեմ, քան այսօր կան մարդիկ, որոնք տարիներով գործազուրկ են եւ իրավունք չունեն աշխատելու։ Մտածում եմ, որ մարզպետին աստվածային հնարավորությունները, որ կարողանա շատ-շատ աշխատատեղեր ստեղծի եւ շատ-շատ մարդկանց տեղավորի այդ աշխատատեղերում, վստահ եղեք, իմ առաջի խնդիրներից մեկը ես համարում եմ, որ դա է, մտնոլորտ ստեղծենք, մտնոլորտ, որտեղ ներդրողը վստահություն կունենա պետական պաշտոնյայի միջավայրի հանդեպ, եւ այդ աշխատատեղերով շատ խնդիրներ իհարկե իրենց տեղը, իրենց լուծումները կստանան։
Մարի, մեր ժամանակը գրեթե սպառվում է, բայց վերջում 1-2 հարց, որն անմիջականորեն մեր առաջիկա ամիսների իրադարձությունների ենթատեքստից է բխում, վերադառնանք դիմ ընտրություններ, Գյումրիում բավականին թեժ է լինում, ես ինչպես նկատում եմ, բոլոր քաղաքական ուժերը ցանկություն ունեն մասնակցելու, եւ այս համատեքստում պատահական չէ, որ դուք նկատելի է լրատվամիջոցների կողմից, անգամ մեր լրատվամիջոցի կողմից, որ մտերիմ հարաբերություններ ունեք գործող քաղաքապետի հետ։ Դե նոր կարգերը ենթադրում են, որ քաղաքապետի թեկնածու առաջադրվողներ չեն լինի, բայց այնուամենայնիվ ցանկացած մարտով հավակնում է քաղաքապետ դառնալ, որևէ մեկ ճամբարում պետք է հայտնվի։ Մեր քաղաքապետը այժմ անկուսակցական է եւ հարցիս ենթատեքստը հասկանում եք։ Մամուլը արդեն նշում է, որ հանրապետական կուսակցությունը իր թեկնածուով է գնալու, գոնե ինձ եւ ձեզ համար պարզ է, թե ով է լինելու այդ թեկնածուն, ինչ կասեք գործող քաղաք։ Եթե ձեր համար պարզ է, ինչ գիտեմ, ինձ համար պարզ չի։ Գործող քաղաքապետը հնարավոր է, որ դաշնակցական ցուցակով առաջադրվի։ Նախ մտերմության հետ կապված, երբ որ ես նշանակվեցի մարզպետ, մտածեցի մեկ շատ կարևոր հարց պետք է կարգավորվի։ Մարզպետը իր անկախ իր կուսակցական պատկանելությունից խնդիրներ չպետք է առաջացնի իր ազգապնակցության համար։ Նախկին ձեր դաշնակցական ընկերոջ սխալները չեք ուզում։ Չեմ ուզում, իմ նախկին ընկերը սխալներ չի ունեցել, այդ սխալները, եթե նույնիսկ եղել են, դա չի եղել մարզի մասշտաբով այդ սխալները, այդ սխալները շատ ավելի բարձրացին եկել, իսկ միանշանակ այդ պահով, ինչ վերաբերում է իմ կեցվածքինի մոտեցումներին, ինչպես եմ ես պատկերացնում իմ աշխատանքը, մարզպետը իրավունք չունի անկախ ամեն ինչից խտրականություն տնել այս անձի կամ այն անձի։ Ես փորձելու եմ իրականում, եւ վստահ եղեք, մեր ազգապնակչությունը վստահ լինի, ես փորձելու եմ լինել այն մարդը, որը կապահովի մի միջավայր, որտեղ որ հնարավորինս կլինեն հանգիստ մթնոլորտ կստեղծվի։ Եվ չեք սատարելու ոչ մեկին։ Ստեղծելու եմ։ Ես հիշում եմ, կներեք, թույլ տվեք, քաղաքապետի ընտրությունների ժամանակ նախկին քաղաքապետը ձեզ սատարում էր։ Հիմա դուք սատարում եք գործող քաղաքապետին։ Նախկին քաղաքապետը, ես որևէ տեղ հայտարարություն չեմ տեսել, որ նախկին քաղաքապետը գործելա ոչով սատարում է։ Մեր քաղաքում եթե չեն խանգարում, արդեն սատարում են։ Այդի ավելի լավ կլինի, որ մենք խոսենք դրա մասին, որովհետև ընտրությունների ժամանակ միայն 4000 նախկին քաղաքապետի անունն է եղել, եթե ինքը պիտի սատարեր պաշտոնապես, այդ անունները պիտի լիներ ինձ։ Ես ուզում եմ դրանից հեռանանք, իհարկե արդեն այդ ամբողջ անցած է, ես հիմա մարզպետ եմ եւ գտնում եմ, որ իմ կողմից պետք է հարկված լինեն բոլորը, բոլորի կարծիքները։ Ես պիտի աշխատեմ իրականում, եթե կարողանանք հասնել այն բանին, որ մեզանից յուրաքանչյուրը հայտնվի քաղաքական դաշտում այնտեղ, որտեղ որ ինքը իրականում դիլիներ, ես կգտնեմ, որ դա մեծ հաջողություն է մարզպետի համար։ Ես պիտի փորձեմ առաջի հերթին այդ խնդիրը կարգավորել, որպեսզի շատ լուրջ հագատրություններ մենք չունենանք, որովհետև դրանից ոչ մի կողմը չի շահելու, առավելևս մեր ազգապնակչությունը չի շահելու։ Եթե դա ստացվի, ինձ թվում է ամենամեծ ձեռբերումներից մեկը կլինի ինձ համար դա, որ բոլոր կողմերն էլ ընդունեն, հարկեն, բայց որ վստահ կարող եմ միանշանակ ասել, որպես մարզպետ իմ կողմից ինչ գործառույթներ, որ ես պարտավոր եմ անելու անկողմնակալ, հաստատ վստահ եղեք, որ անելու եմ դա անկողմնակալ։ Ես հարգում եմ ձեր դիվանագիտական մոտեցումը հարցից շեղվելու, բայց այնուամենայնիվ հարցը եւս մեկ անգամ կրկնեմ։ Դիմ ընտրություններին գործող քաղաքապետը կամ, ասենք, ազգային ժողովի պատգամավորներից մեկը հույդա ցուցակով կառաջադրվի։ Ես ընդհանրապես հիմա չեմ կարող այդ մասին որևէ բան ասել, որովհետեւ կուսակցության կառուցվածքը դուք շատ լավ գիտեք, բազմիցս այս նաեւ ձեր հերոստանգերությունից այդ խնդիրները լուսաբանվել են, մեր մոտ բոլոր ուրեմն հարցերը քաղաքական, որոնք վերաբերվում են տեղական հիմնակառավարման մարմինների ընտրություններին, դրանք իրենց քննարկումը ստանում են մեր ներքևի օղակներում, որոշումներ են կայացվում քաղաք ուրեմն կոմիտեներում, որից հետո մարզային կոմիտեն վավերացնում է դրանք, իսկ հանրապետական նշանակություն նաև գերագույն մարմինն է դրանք վավերացնում։ Ես հիմա այս պահին չեմ ուզում որևէ բան ասել, որովհետև կառույցները դեռևս այդ հարցերը չեն քննարկվել, մեր մոտ չեն քննարկվել, եւ ես չեմ կարող ասել, թե այս հարցը ինչպես է լուծվի կամ այն հարցը ինչպես է լուծվելու։ Շնորհակալություն հարցերին պատասխանելու համար, շնորհակալություն մեր զրույցի համար, վստահ եմ, որ դեռ առիթ կունենանք մինչ դիմ ընտրությունները հանդիպելու այս տաղավարում եւ զրուցելու։ Ես ձեզ մաղթում եմ արդյունավետ աշխատելա ոչ եւ որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ երաշխավորում եմ, որ ճիշտ եւ թափանցիկ աշխատելա ոչի կողքին միջցայք հեռուստաընկերությունը կլինի եւ անկողմնակալ կերպով կլուսաբանի կատարվածը։
Շնորհակալ եմ, որ որոշակի պարտավորություն դուք որպես լրատվամիջոց ձեր վրա վերցրեցիք։ Մենք մեր ձեռագիրը չենք փոխում։ Եթե նույնիսկ քաղաքական ուժերը փոխում են, վերնախավում մեր ձեռագիրը 25 տարի անփոփոխ է։ Ես մի բան էլ ուզում եմ վերջում ձեր թույլտվությամբ ներկայացնեմ, որ սիրելի ժողովուրդ, ցանկացած խնդիր, ցանկացած հարց, որ դուք գտնում եք, որ մարզպետը պետք է դրանով զբաղվի եւ իր վերաբերմունքը ցույց տա, այդ շենքում դուք հանգիստ կարող եք մոտենալ, ներկայացնել ձեր խնդիրները եւ ստանալ դրանց պատասխանը։ Ես մաղթում եմ նաեւ մեր ժողովրդին աղմի սուր սուրձատիկ է, շնորհավորում եմ, եւ նաեւ առիթ չեմ ունեցել, իհարկե հեռուստատեսությամբ իմ ուղերձը մեկ ամսյակի կապակցությամբ գնացել է, եւս մեկ անգամ ուզում եմ մեր հայրերին, մեր քույրերին ձեզ շնորհավորել մի ամսյակի, գեղեցիկ ու լավ մնացեք, մենք էլ ուժեղ մնանք, որպեսզի դուք կարողանաք միշտ կանացի լինել։ Շնորհակալ եմ զրույցի համար եւս մեկ անգամ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ցայքի հեռուստաընկերության ուղիղ եթերում իմ հյուրը Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանն էր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ, լավ մնացեք։